2016-ին էլ Վանաձորի թիվ 1 խնդիրը մնում է երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանով ապահովման խնդիրը։ Եթե պաշտոնապես երկրաշարժից անօթևան են համարվում այն ընտանիքներում, բնակարաններն ավերվել են 1988 թվականի երկրաշարժից, ապա ինչ կարգավիճակում դիտարկենք այն 84-րդ կարգի վթարային շենքերի 3280 ընտանիքներին, որոնց բնակարանները բնակեցման ենթակա չեն և ամրացման կարիք ունեն, ընդ որում այդ շենքերը 3-րդ կարգի վթարային են ճանաչվել դեռևս 2001 թվականին։ Պարզ է, որ 15 տարի անց այդ շենքերի վիճակն ավելի է վատարացել։ Վանաձորի քաղաքապետարանն այս հարցն ամեն տարի բարձրացնում է Լոռու մարզպետանի և կառավարության առջև, և ամեն տարի է լույսով սպասում, թե երբ կլուծվի խնդիրը, որը վերաբերում է քաղաքի շուրջ 16,000 բնակչի կենսապահովմանը։ Վանաձորի քաղաքապետարանն այն եզակի համայնքն է, որը փորձում է ուժերով լուծել նաև ոչ աղետի հետևանքով անօթևան ընտանիքների բնակարանային հարցերը։ 2016 թվականին ևս 8 ընտանիք կապահովեն բնակարանով։ Հիշեցնենք, որ դեռևս 2007 թվականին Վանաձորի քաղաքապետարանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի և Արդա բարեգործական հիմնադրամի միջև ստորագրվեց հուշագիր, որով նախատեսվեց ոչ աղետի հետևանքով անօթևան և տնակային պայմաններում բնակվող քաղաքացիների համար Վանաձորում կառուցել 96 բնակարան։ Մինչ այս պահը կառուցվել և շահագործման է հանձնվել արդեն 57 բնակարան և 1 համանքային կենտրոն տարոն 3 թաղամասում։ Ինքների մենք բնակարաններ հատկացրել ենք, եւս 8 բնակարան մենք այս տարի կհատկացնենք։ Արդա կազմակերպությունը արդեն իսկ տեղեկացրել է, որ գումարների հավաքագրում ներել է և քաղաքապետարանի կողմից ներդրումներ կատարելու արդյունքում 8 բնակարան եւս մենք կարող ենք տալ մեր ազգաբնակչությանը։ ԱՄՆ-ի հայ համայնքի շրջանում Արդա բարեգործական հիմնադրամն ավարտել է բարեգործական դրամահավաքը, և Վանաձորի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ 2016 թվականի գարնանը կսկսվեն 8 բնակարանի և 1 խաղահրապարակի կառուցման աշխատանքները։